Վարդեն իսուն տեղի ունեցածի վիդեոյի մասին։ Սրա մասին արդյոք հաղորդվելա, թե չի հաղորդվել։ Ես գրառում եմ արել, ասել եմ, որ այն ելույթը գրել եմ, որ անվտանգության խորհրդի նիստում ելույթից հետո տեղեկացա, որ սահմանում լարվածությունը աճում է։ Սահմանում լարվածությունը աճում է։ Եվ հետո հանդարտվեց այդ իրավիճակը, ինչ էր տեղի ունեցել, այո, հրազենի կիրառում տեղի չեր ունեցել, բայց սահմանի վրա հիմա, ախր ես չգիտեմ լավ եմ անում, որ սա ասում եմ, թե վատ եմ անում, ըստ ամենայնի չպետք է բանը սրան հասնի, բայց պետք է ասել, սահմանի ամբողջ երկայնքով տեղի էր ունեցել զանգվածային ծեծկրտուքներ, Զանգվածային ծեծկրտուքներ տեղի ունեցել մեր և ադրբեջանցի զինվորների միջև։ Հիմա ասում են պաշտպանության նախարարությունը ինչի հերքեց հետո հաստատեց։ Որտեղ երբ որ այդ հրապարակվեց, դուք գիտեք պաշտպանության նախարարությունը բան են անում, զեկուցում են, որ հարցակվեցին, մենք փախանք։ Չէ, չեն զեկուցում տենց բան։ Ասում են հարցակվեցին, վերջնարդյունքն են զեկուցում, ասում են դեպք եղավ, բայց վերջը բան արինք, լուծեցինք։ Երկու ժամանոց միջադեպից Ադրբեջանի 3 րոպե կտրում է, ու տալիս է Հայաստանյան իր տեղեկատվական ազդեցության գործակալներին։ Այդ գործակալներն է տարածում են։